kezemen sayu, Jesus kezem na viru, yank estu ink tes pahe, yevde bi yerkin tuhe, yank ima che ay, konem ish tavitsyan, ay du yes ink stere, vor kesi parabane, yank ima Sashalu intra purele usu por yesirenza gaye yemekeri mechapre bats yes khntrum em kes vor du i mechapres yev ait pater Das ins Hachtutsyun, Bats yes khntrum em kes, Vor du im mech apres, Yev ait paterasmun, Inkve das ins Hachtutsyun. Այսօրվա թեման, որ պիտի ձեզ հետ բաժնեկից լինեմ, այսպես են վերնագրել Աստված, ազգ, պետականություն։ Ես ուզում եմ մի քիչ խորքից գանք, տեսնենք որտեղից առաջացան ազգերը, կարելի ասել ով ստեղծեց, կամ ինչպես նրանք եկան, եղան։ Եվ Սուրբ գիրքը, որ տալիս է մարդկության պատմության ճշմարիտ պատմությունը, նկարագիրը, հենց սկզբից, թե ինչպես եղավ մարդը և ինչպես բազմացավ, ինչպես լեցրեց երկիրը, ինչ պետություններ առաջացան, ինչ պատերազմներ եղավ և այլ եղալ, բազմաթիվ կայություններ է տալիս, որ և Սուրբ գիրքը Աստծո խոսքը, Աստծո վկայությունը, որ բոլորովին ճշմարիտ է, դրա պատասխանը մի արժեք տալիս է։ Մենք գիտենք, մեկ մարդ ստեղծեց, հետո կինը ստեղծվեց, չէ՞, Ադամը և կինը, հետո նրանից արդեն բազմացան, ինչպես տիրոջ խոսքներ հնչել, որ ասեց աճեցեք, բազմացեք և լցրեք բոլոր երկիրը։
Երբ որ հարցը գալիս է ազգ հասկացողությանը, այդ ազգ հասկացողությունը, այսինքն մարդկանց խմբավորումը, որ կոչվեց ազգ, այլ այսպես ասել, իրենց հատուկ բնորոշ գծերով, առանձնահատկություններով, ֆոլկլորով, տարբեր բաներով, լեզվով եւ այլ, մշակույթ, արվեստ եւ այլ. Երբ որ այդ հարցը առաջացավ, երբ որ այդ դրան ենք անդրադառնում, տեսնում ենք, ինչ ենք տեսնում Սուրբ Գրքում, որ մինչև Նոյի ջրհեղեղը չի խոսում ազգերի մասին Սուրբ Գիրքը, որ կային տարբեր օրինակի համար ազգեր, չի խոսում այդ մասին։ Բայց եւ ինչ է օրինակ ներկայացնում ջրհեղեղից հետո, ներկայացնում է այն մասին, որ նորից աճել էին, բազմացել էին, շատացել էին, բայց մեկ է, չկարելի, ասենց ազգեր, տարբեր ազգեր։ Բոլորը մեկ լեզու են, բոլորը մեկ, ասենց մեկ էին այդ բաներում եւ մեկ էր։ Եվ այդ ժամանակ մի բան կատարվեց երկրի վրա, որը հիմք ստեղծեց, պատճառ դարձավ, որպեսզի առաջանան տարբեր տեսակ ազգեր իրենց սահմաններով, իրենց տարածությունով, ասենց կարելի ասել, բնակության վայրերով։ Կարդամ ձեզ համար Ծնդոս 11-րդ գլուխ 1-ից 9 խոսքերը։ Եվ բոլոր երկիրը մեկ լեզու եւ մեկ խոսվածք էր։ Եվ եղա, երբ որ նրանք արևելքից չվեցին Սենար երկրում մի դաշտ գտան, եւ այնտեղ բնակվեցան եւ իրար ասացին. «Եկեք աղույսներ շինեք եւ կրակով այրենք»։ Եվ աղույսները նրանց համար քարի տեղ եղան եւ կուպերը նրանց համար եղավ ցեխի տեղ։ Եվ ասացին. «Եկեք մեզ համար մի քաղաք շինենք, եկեք մեզ համար մի քաղաք շինենք եւ մի աշտարակ եւ նրա գլուխը մինչեւ երկինք լինի եւ մեզ համար անուն ստանանք, որպեսզի չցրվենք բոլոր երկրի երեսի վրա»։ Եվ Տերը իջավ մարդկանց որդիների շինած քաղաքը եւ աշտարակը տեսնելու։ Եվ Տերը ասեց. «Ահա մի ազգ եւ մեկ լեզու, մեկ ազգ»։ Տեսեք, ուշադրություն դարձնում եք, մեկ էին, այսինքն ազգեր չկային տարբեր։ Կար մարդկանց միասնական, ասենք, խումբ, որ մեկ էր, բոլորը միասին էին։ Եվ ասում է. «Ահա մեկ ազգ եւ մեկ լեզու նրանց համար»։ Եվ ահա շինեցին եւ հիմա նրանց համար դժվար չի լինի ինչ որ խորեցին շինելու։ «Եկեք իշնենք եւ այնտեղ նրանց լեզուները խառնակենք, եւ որ իրար լեզու չհասկանան»։ Եվ Տերը այնտեղ նրանց ցրեց բոլոր երկրի երեսի վրա եւ քաղաքը շինելուց դադարեցին, վասն որո նրա անունը Բաբելոն կոչվեցավ, որովհետեւ Տերը այնտեղ խառնակեց բոլոր երկրի լեզուն։ Եվ Տերը նրանց ցրվեց եւ այնտեղից բոլոր երկրի երեսի վրա»։ Ուրեմն տեսնում ենք, կատարվեց այդ Բաբելոնի ասենց աստծո միջամտությունը, որի արդյունքում արդեն մարդկանց խմբեր առաջացան, որոնք տարբերվեցին մնացածին հեստեկուս լեզվով։ Նրանք իրար չէին հասկանում եւ նրանք իրար հետ չէին կարողանում, ասենց ասած, մեկտեղ լինեն, մեկտեղ բնակվեն եւ ասում են ծվրվեցին ամբողջ երկրի երեսի վրա։ Եվ հետագայում արդեն տեսնում ենք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այս, ասենց ասած, այդ առաջացան ազգեր, ցեղեր, լեզուներ, որոնք ունեցան իրենց բնակության կոնկրետ սահմանները, տարածքները եւ այդ բաժանումները կատարվեց։ Այսինքն տեսնում ենք, որ այդ դա պատրվակ դառա, որ այդպիսի Աստված իրականացնի այս ծրագիրն էլ, որ ցեղեր, ազգեր առաջանան։ Եվ մեկ ուրիշ տեղ կուզեմ ձեզ համար կարդամ նույնպես վկայություն այն մասին, որ Աստված է ստեղծել ազգերը, ցեղը, ազգերը։ Օրինակ երկրորդ օրինակ 32-րդ գլուխ 6-ից 8 խոսքերը կուզեմ կարդամ։ Տեսեք ինչ ասում։ Էսի, ես հիշեցնեմ, Մովսեսի երգն էր։ Երբ որ Աստված նրան պատրաստում էր մեռնելու, որտեղ նա պիտի բարձրանար Սարը եւ այլևս այնտեղից չվերադառնար։ Աստված պատրաստում էր դրան, Աստված նրան մարգարեական երգ տվեց։ Եվ նա երգում էր այդ երգը Իսրայելի ժողովրդի, ոնց ասած, ականջին, բոլոր խոսքերը, ասում է, Իսրայելի ժողովրդի ականջին եւ Հեսուի նավեի որդի Հեսուի մոտ։ Եվ որն էր այդ երգը, այդ երգի խոսքերից մի հատված եմ ես ձեզ համար կուզում կարդամ, նորից հիշեցնեմ, երկրորդ օրինաց 32-ի 6-ից 8 հատվածը։ Ասում է. «Դու ձեր տիրոջ արած, դա է ձեր տիրոջ արած հատուցումը, ով հիմար եւ անմիջ ժողովուրդ։ Նա չի քո հայրը, քեզ ստեղծողը,
Նա քեզ ստեղծեց եւ քեզ հաստատեց։ Հիշիր հին օրերը։ Մտածիր անցած դարերի տարիները։ Քո հորդ հարցրու եւ նա քեզ կպատմե։ Եվ քո ծերերին եւ նրան քեզ կասեն, երբ որ բարձյալը ազգերի ժառանգություն բաժանեց եւ ազգերի եւ տարածեց Ադամի որդիները եւ ազգերի սամանները դրավ Իսրայելի որդկանց թվով։ Ուշացություն դարձեցիք, խո այստեղ ներկայացնում է հենց այդ պատմությունը, ասում է, հələ հարցրու ոնց որ ծերերին, նախնիներին, հորդ, ասում ունա կպատմի։ Հենց այդ պատմության մեջ այս մասն, որ երբ որ բարձրալը ազգերին ժառանգություն բաժանեց եւ տարածեց Ադամի որդիները, ազգերի սամանները դրավ։ Բարձրալը այս բանը արեց։ Ադամի որդիներին տարածեց, ազգեր ստեղծեց, ասում է, նրանց տարածեց եւ սահմաններ նրանց համար սահմանեց, տարածքներ, որ նրանք բնակություն ունենան ամեն մեկի, որպես ազգ այդ տարածքում։ Եվ ասում է, դրա հեղինակ ով էր Աստված, ասում է, մի հարցրու նախնիների, տես ո՞ն, օ, բանա, ով է ձեզ ստեղծե, հանդիմանում աստեղ Մովսեսի երկով Աստվածից ժողովրդին, որ Աստված է քեզ ստեղծե եւ դու ասենց ապերախտաբար ես վարվում քո ստեղծողի, քո արարչի հանդեպ, որ ասում է, ով հիմար ազգ, չէ, այդպես ասեց, ձեր Տեր Աստծո արածի հատուցումը էս է, ով հիմար եւ անմիտ ժողովուրդ։ Այսինքն սենց եք հատուցում ձեր Աստծո լավությունը, բարիքը։ Ձեզ ազգ շինեց, ձեզ ժողովուրդ դարձրեց, ձեզ սամաններ ա տալիս, ձեզ տերիտորիա տարածք ա տալիս, որ բնակություն ունակ եւ այդի օրհնություն ու բարիքա ձեզ համար, ու հիմա դուք սենց շաբան չարձը, ով եք հատուցում, ով ապերախտասք։ Հանդիմանում ա, գիտեք, Իսրայելը չարությունները անում դրոշտ։ Եվ այստեղ բացահայտում է այս իրականությունը, որ Աստված ստեղծեց ազգերին։ Եվ մեկ համար էլ կուզեմ հիշեցնեմ նոր ուխտից, նոր կտակարանից, այսպես ասեմ, Գործ Կառաքելոցում շատ քաչ հայտնի համար, Գործ Կառաքելոց 17:24-28-ը, տեսեք ինչ ասում, Պողոսներ, հիշեցնում եմ, Աթենքում էր, եւ ինքը իրան հրավիրեցին, ինքը խոսում էր Տիրոջ մասին, խոսում էր Աստված մարդացած, խոսում էր հարության մասին, ու էսի նորություն էր, զարմանալի էր Աթենքի համար, Աթենքի այդ իմաստուններ կոչվածների համար, եւ նրանք կանչեցին նրան բան, ասենք իրենց հավաքման տեղը Աթենացիների այդ բան Արիսպագոս կոչված տեղը, եւ Պողոսը այնտեղ խոսեց նրանց, ներկայացրեց իր դավանությունը։ Եվ երբ որ խոսում էր Պողոսը, հերվից սկսեց եւ ներկայացրեց հետեւյալը, կապ ստեղծեց, հետաքրքիր է խոսքը, ինքը կապ ստեղծեց այդ ժողովրդի եւ Աստծո միջեւ, կապը կար, ուղղակի ինքը բացահայտեց այն Աստված, որին մենք պաշտում ես պաշտում եմ, դա ձեր Աստվածն է, ուղղակի դուք չեք ճանաչում, ոնց որ ասում է, տեսա ձեր քաղաքի մեջ մանգալուց շատ արձաններ էր դրել, անունն էլ Աստվածներ են գրել, մի հատ էլ կար կոչվում էր անծանոթ Աստված, ասում է, հենց այդ անծանոթ Աստծուն եմ ես քարոզում, որովհետև դուք նրան չգիտեք, բայց ինքը ձեր ստեղծողն է, ձեր Աստվածն է։ Եվ խոսում է, ներկայացնում է դրա մասին, տեսեք ինչպես է ներկայացնում 24-28-ում, ասում է, այն Աստվածը, որ աշխարհքս եւ ամեն բան, որ նրանում կա, արավ, նա երկնքի եւ երկրի ստերը լինելով ձեռագոր տաճարներում չի բնակվում և ոչ էլ մարդկանց ձեռով պաշտվում է իբր թե մի բանի կարոտ, նա է ամենին կյանք և շունչ և ամեն բան տվողը, նա մեկ արյունից մարդկանց բոլոր ազգերը արավ, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն որոշված ժամանակներ և նրանց բնակության սամաններ հաստատեց, որ ասուն խնդրեն, որ լինի թե, գներեք, որ լինի թե խարխապեն նրան և գտնեն, թեև ինքը հեռու չէ մեր ամեն մեկից, որտեղ մենք նրանով ենք ապրում, շարժվում և կանք, ինչպես ձեր բանաստեղծներից էլ ոմանք էլ ասեցին, և այլ, ինչ է ներկայացնում, այո, որ Աստված բոլորին կյանք շունչ տվողնա, բոլորը պարտական են իրենց գոյությունով Աստծուն, նայա ստեղծողը, արարիչը մարդու, բայց ոչ միայն մարդ անհատ Աստված ստեղծ է, Աստված նաև ասում է, մի արյունից, ինչպես կարդացինք, երկրի
մեկ արյունից մարդկանց բոլոր ազգերը արավ ու երկրի երեսի վրա սփռեց, այսինքն երկիրը տվեց ամեն մեկին իրա ինչպես Մովսեսի երկի մեջ կարդացինք, ժառանգություն տվեց։ Այս տարածքը այս ազգին լինի, այս տարածքը այս ազգին լինի, այս սահմաններում այս ազգը բնակվի, այն սահմաններում այն ազգը բնակվի։ Եվ Աստված որոշեց, նախատեսեց այս, որպեսզի ստեղծի ազգ, եւ ասում է, այդ ազգը թեկուզ չճանաչելով իրեն խարխափի, բայց միևնույնն է, վերջի վերջո ինչ անի, գտնի նրան, եւ երկրպագի իր Աստծուն, եւ պաշտի իր Աստծուն, եւ ծառայ իր Աստծուն, սրա համար Աստված ազգ ստեղծեց, թեկուզ չգիտի, բայց խավարի մեջ է, բայց խարխափելով գտնի, որովհետեւ ասում է Աստված մեզանից ինչ ոչ մեկից հեռու չի, շատ մոտիկ է, որտեղ մենք նրանով կանք, նրանով ենք ապրում, նրանով ենք շնչում, ամեն ինչ նրանով է, ուղղակի մենք չենք ճեցնում իրան, մենք չենք ճանաչում իրան, բայց ինքը, ասենք, առանց նրա մեր կյանքում ոչինչ չի լինում։ Ուրեմն տեսնում ենք, այս ամենը ես բերեցի Մարամասյան, որ տեսնենք, այո, արարիչն է, ստեղծողն է, Աստված է, որ ազգերի ասենց գոյության հեղինակն է։ Նա, ինչպես կարդացինք, ստեղծեց ազգերը, և նրանց ժառանգություն տվեց երկրի տարածքներ, սահմաններ տվեց, թողեց, որ նրանք լինեն ինչ-որ տարածքներում, ապրեն, պետականություն գուցե սենց ասեմ ունենան, զարգանան, զորանան, և Աստծուն ճանաչեն, փնտրեն և գտնեն, սա էր։ Բայց հետաքրքիր է, օրինակի համար տեսնում ենք, ազգերը ստեղծվեցին, սահմաններ գծվեցին, բայց տեսնում ենք մարդկության պատմությունը, որ թե Աստվածաշունչն է ներկայացնում, թե ընդհանրապես մենք տեսնում ենք այդ սահմաններ, մեզ ազգեր բարձրացան ժամանակին, հետո դրանք խորտակվեցին, գնացին, պետականությունը կորցրեցին, ազգեր եղան, որ ժամանակին եղել են ընդհանրապես դրանցից մեկը չմնաց էլ ազգ կոչված, ազգեր կան, որ պետականություն ունեին, առանձին միավոր էին, անկախ սենց ասած, բայց ժամանակի մեջ կորցրեցին պետականությունը, ու մինչև հիմա դա էլ սենց ասած գլուխ չի գալիս, օրինակ համար ասորիները գիտեք, բաբելոնի թագավորություն, դրանք հզոր սենց ասած թագավորություններ, քրդերի հետ կապված, որ մարեր էին, հզոր թագավորություններ, բայց հիմա որպես ազգ նրանք գոյություն ունեն, բայց որպես պետականություն չկան, պետականության այսպես ոնց ասած անկախ առանցին միավոր իրանց տարածքով սահմաններով, ուրիշ տարածք բաների մեջ են, սահմանների մեջ են, ապրում են, բայց ամենայնդպես ի՞նչ է կատարում, տեսնում եք այդ փոփոխությունները, տարբեր տեսակ փոփոխություններ, որ կատարում է, եղան, անհետացան որոշները, որոշները առաջ եկան, ընդարձակվեցին, մեծացան, զորացան, աշխարհ անգամ գրավեցին, այս հարցն է էլ հետաքրիր, այսօր կամ տեսնում ես կռիվներ, պատերազմներ, մեկ էլ տեսնում ես արդեն քարտեզը փոփոխվում է, չէ, սրա տարածքը կորավ, նրա տարածքը ավելացավ, ընդարձակվեց և այլ և այլ, այս հարցն է առաջանում, կարծես թե մի հատ այնպես տպավորություն է, եթե մարմնավոր աչքերով նայենք, մի հատ այնպես տպավորություն է, որ Աստված այս ասենց ասած անիրավ չար ազգերին, մարդկանց թողել է, իրանք իրար հետ կռվեն, տան, առնեն, իրանք իրար ձևով, ոնց ասած, սամանու տարածք ձևավորեն, այդպես է տպավորություն, ու կարծես թե չար ժամանակների մեջ էլ այնպես տպավորությունն է, որ գործում է այսօր ենք էլի, որ այն, որ ասում են ուժեղի մոտ թույլն է մեղավոր, կամ ասում են ուժը ծնում է իրավունք, չէ, այսինքն մարդիկ ուժեղ են, մեկ էլ իրանց տարածքները կընդարձակեն, պետությունը և այլ ազգը կբռնանան, կճնշենք, խեղդեն, անիրավություն կանեն, ցեղասպանություն կանեն, կարծես թե տպավորությունն է, ու Աստված կարծես չի խառնում, չէ, այդպիսի բան չկա, լավ իմացեք, ինչ որ երկրի վրա կատարվում է ազգերի, սահմանների, սենց ասեմ, ինչպես էստեղ ներկայացվեց բնակության սահմանների հետ կապված և այլը, կբարձրանան, կիշնեն, կպակասի, Աստված ամեն բանից տեղյակ է, և դրանց փոփոխությունը ամենք իրենց պատճառաբանություն ունեն, ասենց ասած պատճառ հետևանքային կապով է, պատճառ կա, և դրա հետևանքով այս բանն առաջանում, և Աստված դրանց ամեն բաների ոնց ասած տեղյակ է, թույլատրությունը կա, և Աստված այսպես ղեկավար է, տիրում է իրավիճակների վրա, ամեն ինչի վրա, նա կող քաշված մեկը չի, որ տվել է ինչ կուզեք արեք, ոնց կուզեք արեք, դուք գիտեք, անիրավեք, դե գնացեք, ոնք կերեք իրար, չէ, այդպես չի, իրականության մեջ մարդկության պատմությունը սուրգիրքը, որ ներկայացնում է, տեսնում ես, եթե
մի բան կատարվում էր։ Հենց թեկուս Իսրայելի պատմությունը շատ է ներկայացված, չէ՞, Հին Ուղտի մեջ։ Եթե մի բան կատարվում էր նրանց կյանքում, առանց, ասենք ասած, հոգևոր պատճառի չէր լինում։ Եթե օրինակի համար ժամանակ եկավ, եղավ, տեսնում ենք, Իսրայելը կիսվեց երկու պետությունների։ Աստված առանձնացրեց Իսրայել պետություն, հրեա պետություն, չէ՞, բայց դա պատճառ ուներ, տեսնում ես, չարություններ արեց թագավորը Ռոբովամը, հիշում եք, եւ Աստված վերսես նրանից առանձնացրեց մեկ ուրիշին իշխանալ, իշխանություն տվեց։ Կամ տեսնում ես ժամանակի մեջ Իսրայելը պետականությունը կորցրեց, Բաբելոնը եկավ, հարձակվեց, կոտորեց, մի փոքր մաս գերի տարավ, մի փոքր մաս մնաց այդ տեղում, մի փոքր մնացածը տարավ գերի բան, իր բան, Բաբելոն։ Եվ տեսնում ենք, որ հենց այնպես էտի մի բան չէր, պատճառ դա ուներ, եւ Աստված Աստծո թույլատրությամբ, Աստծո հսկողությամբ, անգամ Աստծո ծրագրածով դա կատարվեց, Տերը որպես նրան օգտագործեց պատժի գործիք, Բաբելոնին օգտագործեց պատժի գործիք, որպեսզի պատժի նրա Իսրայելի իր չարությունների համար։ Եվ փոփոխվեց նրա, ասենք ասած, այդ բաները, կորցրեց իր տարածքները, կորցրեց իր պետականությունը, հետո 70 տարի հետո հետաքրքիրը նորից վերականգնեց, բայց որ կարդում ենք, տեսնում ենք ինչպես Աստված նախորոք խոսել էր Երեմիայով, 70 տարի հետո ես վերականգնելու եմ, ու վերականգնվեց։ Կամ թեկուզ այս ժամանակների մեջ, որ նայում ես, ես նույն Իսրայելը, 2000 բանը, առաջի դարից սկսած կորցրեց իր պետականությունը, եւ իրանք, ասենք ասած, պատժվեցին Քրիստոսին մերժելու համար, որպես ազգ ժողովուրդ ծվրված են աշխարհով մեկ, բայց չունեն իրանց ոնց որ սահմանները, բնակության, ինչպես է ստեղ ասում եւ այլը։ Բայց հետո ժամանակի մեջ, ինչպես Սուրբ Գիրքը գրված էր, որոշված էր, նրանք վերականգնվեց այդ պետականությունը։ Կամ Բաբելոնի թագավորությունը, հզոր թագավորություն, որ կարդում ես իր հզորությունը, որ ինքը ձեռք էր բերել, այդ ժամանակվա համար առաջին պետություն էր, աշխարհակալ պետություն, 128 գավառներ ունեցող, 128 հանրապետություններից բաղկացած, այսպես կարելի ասել, մինչև Հնդկաստան էր հասնում այս ծերը, այն մյուս ծերը հասնում էր մինչև Եվրոպաները, ինչ է, ինչ ենք տեսնում, Աստված էր տվել այդ, ոնց որ Աստծո անմիջապես թույլատրությամբ եւ Աստծո անմիջապես կամեցողությամբ էր դա կատարվել։ Եվ չնայած այդքան հզոր էր Բաբելոնի թագավորը, տեսնում ենք, հենց իր կյանքում մի բան կատարվեց, որ Աստված իրան ապացուցի խելոք քեզ պահի։ Եթե դու ես հաջողությանը հասել, ասես, ես եմ քեզ թույլ տվել, ես եմ տվել այդ հաջողությունը։ Ես եթե վերցնեմ հաջողությունը, սկի դու ասենց ասած մարդ տեսակ չես կարա մնաս, դառնաս մի հատ անասունի նման մեկը, եւ այդպիսի բան եղավ, ու ապացուց եղավ իրան Նաբուկոդոնոսորին, Բաբելոնի թագավորին, որ ով է Աստված, եւ ինքը խոսեց, թե ով է Աստված, հասկանալով, երբ որ այդ անասնական վիճակից դուրս եկա։ Ես կուզեմ հիշեցնել է պատմությունը Դանիելի մարգարեությունից 4-րդ գլուխ 28-ից 37 հատվածում, որ ասում է, այս ամենը պատահեց Նաբուկոդոնոսոր թագավորին, 12 ամիս հետո նա ճեմում էր թագավորի պալատի վրա, թագավորական պալատի վրա, որ Բաբելոնում էր, մինչև այդ արդեն Տեր իր մարգարեներով զգուշացրել էր Նաբուկոդոնոսորին, քեզ խելոք պահի, որ պարտացել ես, Աստված քեզ խոնարեցնի, կկոտրի քեզ, ինքը չլսեց, եւ ասում է 12 ամիս հետո, այսինքն տարի անցավ, ահա այն, եւ թագավորը պատասխանեց ու ասեց, ահա այն մեծ Բաբելոնը, որ ես թագավորության տուն եմ շինել, իմ մեծ զորությամբ եւ իմ մեծության փառքի համար, ես եմ շինել, իմ մեծ զորությամբ, իմ մեծ փառքով, իրան է գլուխ գովում, խոսքը դեռ թագավորի բերանումն էր, որ երկնքիցը մի ձայն իջավ, թե քեզ եմ ասում, ով Նաբուկոդոնոսոր, արքայության Նաբուկոդոնոսոր արքա, թագավորությունը գնաց քեզանից, եւ մարդկանց քեզ պիտի արտաքսեն, մարդկանցից քեզ պիտի արտաքսեն, և դաշտի անասունների հետ պիտի լինի քո բնակությունը, խոտ են ուտեսնելու քեզ արչարների պես, 7 ժամանակ, այսինքն 7 տարի, անց կենալու քեզ վրա, մինչև որ իմանաս, թե բարձյալն է տիրում մարդկանց թագավորության վրա, և ում որ ուզում է տալիս է այն, տեսնում եք ինչի համար Աստված, որ խելքդ գլուխ թավակես, հասկանաս, քո բան Աստված է տիրում մարդկանց թագավորությունների վրա, և ինչ որ ուզում է անում է, և ում որ ուզում է տալիս է, և ասում է,
Նույն ժամանակում կատարվեցավ խոսքը Նաբուկդնոսորի վրա եւ մարդկանց միջից արտաքսվեցավ եւ խոտ էր ուտում արջարների պես եւ երկնքի ցողով թրջվում էր նրա մարմինը ոչ որ նրա մազերը երկարացան ինչպես արծիվներինը եւ նրա եղունգները թրջունների պես եւ այն օրից հետո ես Նաբուկդնոսորս աչքերս բարձրացի դեպի երկինք խելքս ինձ վրա եկավ եւ բարձրալին օրհնեցի եւ գովեցի եւ փառավորեցի հավիտենական կենթանի լինողին որի իշխանությունը հավիտենական իշխանություն է եւ նրա թակավորությունը դարեզդար եւ երկրից բոլոր բնակիչները ոչնչի պես են համարվում եւ նա իր ուզածի պես անում է երկնքի զորքովը եւ երկրի բնակիչներովը եւ մեկը չկա որ զարկե նրա ձեռքին եւ նրան ասե ինչ ես անում այն ժամանակ խելքս ինձ վրա եկավ իմ թակավորության փառքը իմ պատիվը եւ իմ մեծավայելչությունը եկավ ինձ վրա եւ իմ խորթականներն ու մեծամեծերը որոնեցին ինձ եւ հաստատեցին իմ թակավորության վրա եւ չափազանց վեհապարություն տրվեցավ ինձ արդ ես Նաբուկդնոսորս գովում եմ գովում բարձրացնում եւ փառավորում եմ երկինքի թակավորին որովհետեւ նրա բոլոր գործերի ճշմարտ գործերը ճշմարտություն եւ նրա ընթացքը իրավունք են որովհետեւ ամբարտավանության վարվողներին նա կարողանում է ցածրացնել մստ տեսնում եք ինքը այս կամից հետո հասկացավ ով է աստված որ ճիշտ է մարդը կարա ասենց առաջի հայացքի ստենա քաղաքականություն բանեցվես պատերազմներ եղավ էս դրա հետևանք էս կատարվեց այն կատարվեց ազգերի մեջ սահմանների մեջ այդ բնակության սահմանների մեջ, բայց իրականության մեջ նույնիսկ եմ ասում Տերն է տիրում ամեն ինչի վրա, բարձյալ ինչպես էստեղ գրված է, եւ Տերը գիտի ինչ ոնց պիտի արի։ Շատ ժամանակ մեր համար էտի անհասկանալի է, խե էսպես եղավ, խե էնպես եղավ, բայց ամեն ինչը իր բացատրությունը Աստծո մոտ ունի, իսկ Աստված արդար է եւ սուրբ է լավի մածիկ։ Հա, եթե մի բան թույլ է տրվել, Աստծո թույլատրության եղել, ես ասենց ասար, Աստծո թույլատրության մեջ կա Աստծո արդարությունը եւ սրբությունը։ Եվ նորից եմ ասում մարդկության պատմության լիքը բաներ տեսնում ենք որ հենց դեկոս սուրբ գրքում ներկայացնում է երբ որ բանին ասենք Իսրայելին Տերը ներկայացնում է օրենքը որ պահես օրենքն ու պատվիրանը այնտեղ երբ որ պահելու մասնախոսում խոսում է օրհնություններ կլինեն ու այդ օրհնությունների մեջ ինչ կա նաև թշնամիների հետ ինչպես կլինի օրհնության մեջ կա էս եթե մարդը հնազանդվում է աստծուն աստված խաղաղություն կտա իրան իրա երկրին երկիրը նկատի ունեմ ազգը ժողովուրդը աստված խաղաղություն կտա իրա երկրին թշնամիներից կպաշտպանի եթե անգամ թշնամին գա ասում եմ մի ճանապարհով գա հինգ շատ ճանապարհներով կփախչի քո արջևից եւ էլի ասում եմ քո մեկը օրինակ 5-ին կհալած, 2-ը 100-ին կհալածի։ Այսինքն մենակ չի խոսում օրինակ հացը, ասենք ծառի պտուղը, հողի արդյունքը, առողջությունը, կորնեմ, ամեն ինչը խոսում է, բայց խոսում է նաև հենց այդ ազգ կոչված սահմաններ, բնակության սահմաններ, պետականություն, դրա մասն էլ է խոսում, կպահեմ, կպաշտպանեմ, կծաղկեցնեմ որպես պետություն։ Պաշտպանեմ քո թշնամիներից։ Երբ որ հիշում եք բանը Սողոմոնը հավատարմություն արեց Աստծուն, Աստված խաղաղություն տվեց իրան։ Ու շատ թագավորների մասին որ ներկայացումա, հավատարմություն են անում, ուղղություն են անում, Աստված իր թշնամիներից իրանց հանգստացում էր, թույլ չէր տալ, որ թշնամիները նրանց նեղեին, վնաստային, եւ եթե մի բան էր կատարում էր, պարտվում էին դրանք։ Բայց հենց սկսեցին չարություն անել, այնտեղ թակավոր կա, որ ասում է, մի բան արեց, ես ասեց, սրանից հետո դու պատերազմներ ես ունենալու։ Այսինքն մինչև այդ պատերազմներ չէր ունենում։ Տերը պահում էր, պաշտպանում էր իրենց նազանության համար։ Ու այդ պատերազմների մեջ դժվարություններ, խնդիրներ, գուցե տարածքների կորուստներ։ Այսինքն տիրոջ հոգևոր այդ ոնց որ ասած իր հոգևոր բանը ունի։ Աստված է ստեղծել Աստծո մոտ երկիր իր թակավորով, իր ժողովրդով պատասխանատու պետք է տեսնի իրեն։ Այս երկիրը, այս տարածությունը, այս բնակության սահմանները Աստծո ժառանգությունն է, կարդացինք, հենց այդպես էլ ասես Մովսեսը, Աստված ազգերին ժառանգություն տվեց երկիրը։ Աստծո տված ժառանգությունը, բայց դու ո՞նց ես վարվում այդ ժառանգության մեջ։ Գորսկի բանում կարդացինք, 17-ում կարդացինք, որ ասում է
որպիսի ինչ անեն, թեկուզ չեն ճանաչում, բայց խարխափելով գտնեն իրենց Տեր Աստծուն։ Այդ ուղղության մեջ է երկիրը, թե հակառակ Աստծո դեմ հելելա պատերազմի ու անբարիշտության չարության մեջ է, Տեր ասում է, այդ տվածս կվերցնեմ, կկանչեմ, կհանեմ ուրիշ տեղերից ազգեր, այտենց էր ասում Իսրայելին, որ դու դրանց չես էլ ճանաչում, հզոր ազգեր կգան քեզ որպես պետականություն կվերացնեն, այտենց էլ անում էր Տերը։ Այնպես չի, որ ոչինչ կապված չի Աստծո հետ, կապված է, խիստ է կապված, որպես ազգ գոյություն ունենալը, որպես սահմաններ բնակության մեջ, սահմաններ մեջ բնակվելը, խաղաղություն ունենալը, բարգավաճելը, օրհնված լինելը, դա Աստծո հետ վարվելուց է կապված։ Այսօր շատ, այո, ժողովուրդներ կորցրել են, որովհետև Աստծո հետ չարությամբ են վարվել, Աստծո դեմ չարությամբ են վարվել, այդ չարությունների պատճառով իրենց պետականություններն են կորցրել, պետություն չեն, ազգ են, բայց պետություն չեն, ազգեր էլ կան վերացել գնացել են անգամ։ Ամաղեկը, երբ որ չարություն արեց, հիշում եք, Տիրոջ հրամանը եղավ, ասեց, ամաղեկի հիշատակը պետք է ջնջվի, ամաղեկը պետք է որպես ազգ գոյություն չունենա։ Անգամ ցեղեր կան, Եփրեմի ցեղը, հիշում եք, Իսրայելի մեջ։ Երբ որ չարություն արեցին, Եփրեմցերը վերացրեց։ Դրանք էլ ցեղ էին, ազգ չէին, բայց դա տերիտորիա ունեին, որը բնակվում էին, տարածք ունեին։ Այսինքն խիստ կապված այս, այնպես չի, որ այս իրա ուժով է ձեռք բերել, այն իրա ուժով Տերն է ողորմություն արել, կամ էլ գուցե մեկը չարություն արել, Տերը նրան պարջել է և նրան նրա վրա բարձրացրել, դրել է։ Այդ բարձր, ինչպես ասեցի, Բաբելոնը, Նաբուկդոնոսը օրինակ, դա պետք է չպարծենա, պետք է խոնարհվի Աստծո առաջին։ Հիշում եք Բաղդասարը, Բաբելոնի երկրորդ բանից հետո, Նաբուկդոնոսորից հետո եկող թագավորը, վերցրեց խնջույք արեց, և այն Աստծո տաճարի ոսկե անոթները բերել տվեց, սկսեցին դրանով գինի խմել, խնջույք անել, քեֆ անել ու իրենց կուրքերին գովել։ Եվ ասում եմ, մի առանց ձեռքի թաթ, ձեռքի թաթ միայն, դուրս եկավ և պատի վրա գրեց։ Եվ ասենք ասած գույնը գցեց Նաբուկդոնոսորի տղային, որ արդեն թագավոր էր։ Եվ երբ որ կանչեցին բանին, Դանիելին, ինքը ներ բան այս, որ կշռվեցիր, կշռվեցիր ու ասենք ասած թեթև գտնվեցիր։ Տեր այսօր քեզանից թագավորությունը կառնի, ուրիշին կտա։ Ու ասում է, հենց այդ օրը Բաբելոնի թագավորությունը կործանվեց։ Մարերը և պարսիկները միասին գրավեցին բանը, մայրաքաղաքը, Բաբելոնը, և այդ ժամանակից, ասենք սկսեց, վերջացավ նրանց նրա թագավորությունը, որովհետև Տիրոջ առաջին չարությամբ վարվեց։ Մեկը կարա մտածի, գուցե էսի հատուկ պատմություններ են, որ Տիրոջ հետ է կապված, Տիրոջ հետ են չարությամբ վարվել, իսկ ընդհանրապես հո ամեն ազգի մեջ փոփոխությունը չի կապված Աստծո հետ, կապված է, լավ էլ կապված է, Աստված է, ասենց ասած, ինչպես էստեղ ասեցինք, տիրում թագավորությունների վրա, պատահական չէր այդ վկայությունը, որ տվեց սուրբ գիրքը, տվեց նաև հենց Նաբուկդոնոսորը հասկանալով։ Եվ նա է տիրում թագավորությունների վրա, և նա է, ասենց ասած, իշխում, ամեն բան կղեկավարում ու կարգավորում, այսպես է։ Եվ սրա համար Տերը թող մեզ օրհնի, որ սա մենք լավ հասկանանք, իմանանք ինչի համար է Տերը, շնորհակալ լինենք Տիրոջից, որ այսօր մենք հող ունենք, տարածք ունենք, բնակության տարած, պետականություն ունենք, էսի պատական մի համար եք, թող մեկը չասի իմ ձեռքով, բազուկով արեցի, տենց ասես Նաբուկդոնոսորը, տես ինչ վիճակի մեջ ընկավ, Աստված շնորհ արի, հա, բնական է, մարդը դրա մեջ խառնված է, մարդկային գործեր կան, ճանապարհներ, որ դրա մեջ խառնված է, մարդու ձեռով գուցե էլ է, բայց Աստծով այդ հաջողությունը եղել, եթե Աստված հաջողություն չտար, հազար տարի մնա դու այդ բանի, բնակության սահմանների Տերը չէր դառնա, պետություն չէր դառնա, Աստված է տվել, և Աստված մեր ժողովրդին տվել այս տարածքը, մեր հայկ նահապետին, կարելի ասել, այսի մեր հայրենիքն է, այսի գիտեք ինչ, այդի ժառանգությունը Աստծուց, հիշեք սա, Աստված է տվել, ժառանգությունը Աստծուց, փոխանցվել է, եկել է, հասել է մեզ, բայց այդի Աստված է ժառանգություն տվել, և առաջին հերթին տվ, գիտեք, այստեղ Տերը տալիս է ազգին, ժողովրդին, բայց այս հարցում շատ կարևոր է այդ ազգի ժողովրդի մեջ հավատացյալների դերը, ասենց ասած, ինչպիսին են իրանք, եթե ասմա Տիրոջ խոսքը, եթե աղա անհամանա, բանի պիտանի չի, չէ,
Իսկ դուք եք աշխարհի ինչը, լույսը։ Ազգի միջի լույսն էլա։ Իսկ այն, որը Աստծո առաջին կանգնում է եւ կարելի ասել Աստված նայելով նաեւ շնորհ անում է ազգին Քրիստոսի անունի պատճառով, բայց նաեւ Քրիստոսի անունը կրողների պատճառով է դա անում։ Եթե ասում եք լույս եք, ուրեմն պիտի լուսավորեք։ Դուք եք աշխարհի լույսը։ Մենք պիտի, ինչ ասած, հոգևոր մարդը պիտի պատասխանատու տեսնի իրան այդ հարցում։ Չի ասում, բոլորը լուսավորված են եւ բոլորը արդարներ են, չասում, խարխափելով մանգան եւ ինչ անեն, գտնեն, բայց դու որ արդեն գտած ես, ուրեմն ուղիղ եղի Աստծո առաջին։ Ճիշտ վարվի։ Հավատաց եք այսօր, եթե Հայաստանի վիճակը սենց է, դժվարություններ ինքը շատ ունի, թե ներսից, թե դրսից, հավատաց եք, դա եկեղեցիների վիճակից է գալիս։ Այսօր Հայաստանում լիքը եկեղեցիներ կան տարբեր անուններով։ Բայց ուրշացում դարձնեք, տեսնեք, իրանք Աստծո հետ ճիշտ չեն վարում, ուղիղ չեն վարում, դրա համար էլ այս վիճակն է։ Այն, որ պիտի իրանք ուղիղ լինելով լույս տան և խավարի վրա ճնշում գործադրեն, որ խավարը չկարողանար զորանար, բարձրանար, իր ուզածը աներ, որտև լույս են իրանք հալածում են խավարին, իրանք այդ լույսը չեղան, դա մար խավարը զորացավ, դա մար այսօր Հայաստանում սորոսականներ, մասոններ, տարբեր տեսակ չարություններ անոններ, տարբեր տեսակ կեղտոտ օրենքներ, Եվրոպական կոնվենցիա, ես իմ Ստամբուլյան կոնվենցիա, գոնա ես Ստամբուլ անունի պատճառով չընդունեն, հա, որ թուրքերի հետ է կապված, հիմա էլ պատերազմի մեջ ենք, բայց վիզ են դրել, որ ընդունել տան։ Լանցերոտեի Եվրոպական կոնվենցիան, որի մեջ ամեն տեսակ պղծություններ կա, 4 տարեկանին պետք է միասեռականություն սովորեսնեն, բան սեռական դաստիարակություն տան ու թվարկումա ինչ տեսակ ու դու ինքը ասենք ասած ամաչում ես դες բաները, կարդաս անգամ քո բանը, որ մեկը մի կողքդ լինի, բայց պետք է դա երեխուն սովորեսնեն դասը, ինչ որ մարտի կամ 4-ից 6, 6-ից 10, 10-ից 12 եւ այլը։ Այդ ծրագիրը դրված է, ծրագիրն էլ բանն էլ ընդունվել է։ Եկեղեցին չկարողացավ խավարի վրա դիրեր, նվաճեր։ Դրա համար էլ այս վիճակը կա։ Կամ միասեռականների զորանալը, որ նայում ես այդ պղծությունները, կամ այդ դավաճանական ծրագրերը, իբր թե բանա, ինչ է կոչվում այդ մարդու իրավունքների, իբր թե ծրագրեր, կանանց իրավունք, երեխայի իրավունք, յուվինալ արդարադարձությունի իբր թե արդարադատություն տեղ չկա, որ երեխուն իրավունք չունես դասիրակես, երեխուն էլ սովորցնում են դավաճանի քո ծնողին, ապերախտելի քո ծնողի դեմ։ Այս կեղտոտություններ, այս ավիրող բանպղծություններ են սրանք։ Եվ երբ որ օրինակի համար, որ կարդում ենք Սուրբ Գրքում, ուշադրություն դարձրեք, Ղևտացիների, որ ես ասեցի 26-րդ գլխում, ասի խոսում էր Տերը, երբ որ պահեք իմ պատվիրանները, ձեզ ինչ բաների մեջ կորտնեք, այդտեղ նաև երեմա պետական բաների մեջ, քո տարածքը, քո ազգը, քո ժողովուրդը, քո սահմանները, քեզ խաղաղություն կտամ, պետություն կլնես, կծաղկես։ Երբ որ հակառակն է, չէ քնազանդվի, հակառակ կմնաք ուրիշի լծի տակ, կեղեքվեք, ձեր ցանածը ուրիշը կուտի, ձեր վրա կիշխեն, ձեզ կտիրապետեն, ձեզ ծրիվ կտամ շատ, եթե էլի շարնակեք չարություն անել, ձեզ ծրիվ կտամ աշխարհով մեկ, հիշում եք, սպյուր կսարկեմ, տենց էր ասում, և հրեաներին տենց էլ արես Տերը։ Բայց ինչ է տեղ բան ասում, ինչ, ոնց որ ասած ճանապարհ կա, ողորմության ճանապարհ կա Տերը, ողորմության ճանապարհները միշտ թողում է, հիշեք։ Ողորմության ճանապարհը էս է, այդտեղ խոսում է Ղևտացիներ 26-ի 40-42 երրորդ խոսքը կուզեմ ձեր համար կարդամ։ Եվ եթե խոստովանեն իրենց անորությունները և իրենց հայրերի անորությունները, և իրենց ինձ դեմ գործած հանցանքների համար, և նաև թե ինձ հետ խոտորնակ են վարվել, որ նաև ես նրանց հետ խոտորնակ վարվեցի, և նրանց իրենց թշնամիների երկիրը տարի, և եթե այն ժամանակ նրանց անթլպարտ սիրտը խոնարվի և իրենց անորության պատժին հոժարվեն, այն ժամանակ կիշեմ Հակոբի արածի մուխտը, նաև Իսահակի հետ արածի մուխտը և Աբրահամի արածի մուխտը կիշեմ և այն երկիրն էլ կհիշեմ։ Այսինքն, այո, եթե խոնարվեն ազգովի, խոստովանեն ոչ միայն իրենց մեղքերը, իրենց հայրերի արած մեղքերը, խոստովանեն, որ ինչ էլ եկել է մեր գլխին, ինչ էլ կատարել է, թողել է, որ լինի Աստված մեր համար,
մեր չարության պատճառով, մեր հայերի պատճառով տեղն է եղել, ճիշտ է եղել։ Եթե ասես խոնարհվեն, ասեն Աստված ջան, դու արդար ես, ոնց որ ինչ որ արել ես, մենք արժանենք մեր մեղքի պատճառով, որ ես քաշել ենք, բայց խնդրում ենք քեզ ողորմություն արա, ներիր ողորմություն, ասում եմ, ես կհիշեմ ու ողորմություն կանեմ, այո, պետք է խոստովանեն։ Այսօր սենց ասած, այնպես բաներ է կատարում, որ չի կար այդ Աստուն, Աստված անտարբեր գտնվի և անպատիժ թողնվի։ Ապերախտությունով լցված է երկիրը։ Մարդը մարդու նկատմամբ, երեխան ծնողի նկատմամբ, ծնողը երեխու նկատմամբ, հարևանի նկատմամբ, բարեկամի նկատմամբ, պետական մակարդակով օրենքներ են սահմանում, որպեսզի ապերախտ դառնան մարդիկ։ Մեկը մեկին ծախեն, էլ հաշվի չառնեն, էլի, հարևան ես, բարեկամ ես, ոնց կարելի է տենց անել, հերա, մերա, երեխայա, անգամ պետական, պետության մասշտաբով, որ այնքան են խոսում, որ այն, որ տարիների մեջ այսքան բարիքն են տեսել Ռուսաստանի, շատ հարց են, բան չունեմ ասել, Ռուսաստանի շահերը ունեցել այս տարածաշրջանում, բայց այս շահերը մեր շահերի հետ համապատասխան է եղել։ Եվ պատմությունն էլ ցույց է տվել, Խաչատուր Աբովյանը Վերք Հայաստանի որ գրել է, ովքեր կարդացել են, հիմիկվա սերունդը չի կարդում, անգրագետ է մնացել, հակառակն են ներկայացնում, իրան գիտեն էտա պատգամը։ Պատգամը տվել, օրսնվի այն սհաթը, այն պահը, այն ժամը, որ ռսի ոտը հայոց լիսաշխար ընկավ, ու այդ ղզլբաշի չարշունչը մեր երկրիցը հալածեց, օրսնվի այդ սհաթը։ Պատգամը տվել այդ մարդը, հասկացել է դրա կարևորությունը, որտեղ չեն կարում այդ թուրքի դեմ, սենց ասած, թշնամու դեմ, բայց ռուսի ներկայությունը կանգնեցնում էր, խաղաղություն էր տալում, պետություն ենք դառնում։ Բայց այսօր հայոյում են, անպատվում են հատուկ կազմակերպված ձևով, թշնամի, դրսից թշնամի մարդիկ ղեկավարում են ստեղի եղածներին ու նրանցով հայոյում են, որպեսզի ռուսին հանեն այստեղից և ճանապարհ բացեն, կարելի ասել, թուրքի համար։ Ինչ եմ ուզում ասեմ, ես ապերախտություն է, ապերախտություն է ազգի նկատմամբ։ Ես չարությունը պետք է խոստովանենք Տիրոջը, խնդրենք Տեր մեզի ների այս չարությունների համար, ով որ այլ է ների, և խնդրենք Տերը ողորմություն անի։ Այս օրերը դժվար օրեր են, պետք է խոնարհվենք, ոչ թե պարտություն անենք, Աստծո առաջին խոնարհվենք։ Մյուս կողմից էլ, որպես Աստծո սուրբեր, ես մի անգամ ասել եմ, էլի պիտի ասեմ, մենք ենք ժառանգորդն ու կրողը, Աստված տվել է ժողովրդին, բայց առավելևս պատասխանատու են լույսը, այն որ աղնա, համնա, նրանք են պատասխանատու ես հարցում, մենք ենք ստացել այս բնակության սահմանները մեր հայրերից, ճիշտ հայրերից, մաքուր հայրերից, Աստծուն պաշտող հայրերից, թե չէ ամենքին հայր են ասում, եկել տենում ես, եսի միշտ կրապաշտությունների մեջ է, չէ, դրանց մասին չի խոսք։ Մենք էլ պետք է հավատքով պայենք էդի, հավատքով։ Ես խոսեցի սուրբերի պատրաստ թեմայի մոտ, այո, պետք է մեր աղոթք անենք, խնդրենք Տիրոջը, և Տիրոջ խոսք ասում է, թեկուզ հիշեցնեմ, որ ասեց Աբրահամին, եթե 10 արդար էլ գտնվի, այդ քաղաքը ինչ պետք է անեմ, պիտի խնայեմ։ Դրա համար թող արդարները միաբանվեն, իրոք արդարություն անեն, միաբանվեն և աղոթք անեն։ Մեր ազգի համար, մեր բնակության սահմանների համար, այս դժվարության համար թող Տերը միջամտի, Տերը ողորմություն անի։ Եվ մենք էլ հարատվենք դրա մեջ, վստահաբար, որ Աստված անպատասխան չի թողելու։ Համենայն դեպս Տերը թող մեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Այնպես ես այդ բաները ասեցի, որ հասկանանք, որ այո, մենք մեզ չարություններ, ապստամբություններ ենք արել Աստծո դեմ։ 70 տարի անաստված էինք սովետի ժամանակով, ամենախիստ անաստվածներն էինք հայերը։ Երբեք չես կարա լսես, որ մուսուլմանական որևէ պետության մեջ, օրինակ միջին ասիական, այնտեղ բան քանդեին, մսկիթ քանդեին, բայց Հայաստանում բաները քանդեցին, տաճարները քանդեցին, որովհետև նրա վրա այդ կապված քրիստոսյանուն կար, կապված էր քրիստոսյանի հետ, հայրը իրանք արեցին, հետո հիմա այս բաները, այս պղծություններն ու ապականություններն են զորանում, իսկ անհետևանք չի կարա մնա, պետք է խոստովանենք Աստված ների ողորմություն անի, և Աստված այցելություն անի, ոնց որ ասած, հիշի ես երկիրն ու ողորմություն անի, այս չարիքներից ազատի։ Աստված օրհնի մեզ։